Merci Jonathan, bonjour à toutes et tous. Շնորհակալություն պարոն դեսպան, բարև ձեզ, բարև բոլորին։ Il faut savoir que dès le début des événements, la France s'est mobilisée dans ses différentes composantes, effectivement en solidarité avec la population arménienne. Պետք է նշել, որ հենց սկզբից Ֆրանսիա մոբիլիզացվել է Հայաստանի բնակչության իր հավերաշխության շրջանակներում, տարբեր բաղադրիչների շրջանակներում։ Je vais, pour ce qui me concerne, juste décrire le rôle de l'État dans cette mobilisation. Ցանկանում եմ պարզապես ներկայացնել պետության դերը այս մոբիլիզացման շրջանակում։ Nous avons, il y a quelques semaines, envoyé une équipe de chirurgiens avec du matériel, notamment beaucoup de médicaments, qui les accompagnaient. Մի քանի շաբաթ առաջ մենք Հայաստան ենք գործ ուղղել վիրաբուժների թիմ, առաքելություն, որոնք իրենց հետ բերել էին նաև բժշկական սարքավորումներ եւ մի շարք դեղամիջոցներ։ Et puis nous avons affronté un premier avion qui est arrivé dimanche dernier avec à son bord du matériel venant des stocks d'État, des stocks du Centre de crise et de soutien. Եվ նախորդ շաբաթ Հայաստան է ժամանել առաջին ինքնաթիռը, բեռնատար ինքնաթիռը մարդասիրական օգնության, որը Հայաստան է փոխադրել կառավարության կողմից տրամադրվող հումանիտար օգնություն, հիմնականում բժշկական սարքավորումներ, միջոցներ, avec notamment un poste sanitaire mobile qui permet de soigner 500 blessés. Մասնավորապես պետք է նշեմ, որ դրա մեջ ներառված է շարժական բուժկետեր, որոնք հնարավորություն են ընձեռում բուժելու մոտ 500 վիրավորի։ Et dont une partie a été livrée à l'hôpital Erebouni et l'autre partie à l'hôpital des Grands Brûlés. Դրա այդ բեռների մի մասը արդեն իսկ փոխանցվել է Էրեբունի հիվանդանոցին եւ մյուս մասը կփոխանցվի այրվածքաբանության կենտրոնին։ Et puis hier donc l'avion qui a amené la délégation dirigée par le secrétaire d'État Jean-Baptiste Lemoyne avait à son bord comme on le disait 25 tonnes de matériel, à peu près 140 mètres cubes. Եվ երեք Երևան ժամանած ինքնաթիռը, որով Երևան է ժամանել նաև պետքարտուղար պարոն Ժան-Բատիստ Լեմոյանը, իր այդ ինքնաթիռով Երևան է փոխադրվել այլ մարդասիրական օգնություն, մոտ 25 տոննա, որը կազմում է մոտավորապես 140 մետր խորանարդ։ Qui apportait notamment des équipements collectés par la Fondation Aznavour. Հիմնականում դրա մեջ ներառված են Ազնավուր հիմնադրամի կողմից հավաքագրված նվիրատվություններ։ Je dois dire que j'ai été très impressionné par la capacité de la Fondation Aznavour à faire qu'une mobilisation importante puisse se dérouler. Եվ պետք է նշեմ, որ շատ տպավորված եմ այդ որ կարճ ժամանակներում Ազնավուր հիմնադրամին հաջողվեց մոբիլիզացնել այդքան անձանց։ Mais aussi du matériel de l'UNICEF. Ինչպես նաև UNICEF-ի կողմից տրամադրված միջոցներ։ Du matériel du Comité international de la Croix-Rouge. Ինչպես նաև Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից տրամադրված միջոցներ։ Du matériel d'Électriciens sans frontières qui est représenté ici. Ինչպես նաև էլեկտրիկներ առանց սահմանների բարեգործական կազմակերպության կողմից տրամադրված միջոցներ։ De la Fondation Veolia, qui est une grande entreprise française. Ֆրանսիական ձեռնարկություն Veolia հիմնադրամի կողմից։ Et il y aura d'autres avions après ces deux avions. Եվ այս երկու ինքնաթիռներին կհաջորդեն մի շարք այլ ինքնաթիռներ։ Notamment du fait de l'importance de la mobilisation et de la solidarité générée autour de la Fondation Aznavour. Մասնավորապես Ազնավուր հիմնադրամի շուրջ գոյացած այդ կազմակերպվող այդ սոլիդարության եւ մոբիլիզացիայի արդյունքում։ L'État va affréter un nouvel avion besoin pour permettre d'acheminer ce matériel. Եվ կառավարությունը կվարձակալի մեկ այլ չվերթ, որպեսզի կարողանա այդ մյուս մարդասիրական հավաքագրված մյուս մարդասիրական օգնությունները եւս փոխադրել Հայաստան։ Nous n'allons pas nous arrêter à cette aide d'urgence.
Սակայն մեր արտակարգ այդ առաջին օգնությունը չի դադարի։ Nous allons aussi soutenir des partenariats pour les mois à venir entre les grands hôpitaux français de Paris, de Lyon, de Marseille, avec les hôpitaux d'Arménie, notamment de Yerevan. Եվ նախատեսում ենք նաև համագործակցություն ծավալել Փարիզի հիվանդանոցների, նաև Մարսելի եւ Լիոնի հիվանդանոցների եւ Հայաստանի հիվանդանոցների միջև մասնավորապես Երևանի բժշկական հաստատությունների։ Nous allons également soutenir l'action des organisations non gouvernementales, des ONG françaises, ainsi que des agences des Nations Unies. Պետք է միևնույն ժամանակ պետք է նաև աջակցենք հասարակական կազմակերպությունների գործողությունները, նաև ինչպես նաև միավորված ազգերի գործակալությունների նախագծերը։ Շնորհակալություն։